Հիմա ժամը 9:45 րոպե է։ Տվյալ ժամանակ Երևանի քաղաքապետարանում ընթանում է գործակարգավարական նիստը, որի ընթացքում Տիգրան Ավինյանին զեկուցեցին, որ Որոշակի սառցակալում եղել է Գայի պողոտայում, Դավթաշեն կամուրջի վրա տեսանյութը իրականությանը մի քիչ չէր համապատասխանում, ընդհանուր Գայի պողոտայում է միայն խնդիր եղել որպես այդպիսին։ Բայց աղով մշակվել էր Գայի։ Աղով մշակվել էր, այո։ Ուղղակի ինչ էր, ծավալներ, ինչներ էլի, ժամայիներ։ Ժամային է մի քիչ եղել ավելի շատ, որովհետև առավոտյան դեմ ավտոների շարժի ժամանակ արդեն սկսեց սառցակալումը, զուտ այդ ժամանակ տեխնիկան իհարկե աշխատանքը կատարեց աղցանման, բայց ընդհանուր նույն մի կես ժամ է տևել, այսպես ասեմ, այդ պրոցեսը, պարոն քաղաքապետ։ Շատ լավ։ Հիմա ցույց եմ տալի, որ Գայի պողոտայի փողոցը սենց սառույցի մեջ է գտնվում, ինչի արդյունքում այս ավտոմեքենան վթարվել է, հələ դուրս է եկել ճանապարհից, սենց վնասվել է։ Նույն մի կես ժամ է տևել, այսպես ասեմ, այդ պրոցեսը, պարոն քաղաքապետ։ Ու նորից եմ ցույց տալի, որ Գայի պողոտա փողոցը սառույցի մեջ է։ Նույն մի կես ժամ է տևել, այսպես ասեմ, այդ պրոցեսը, պարոն քաղաքապետ։ Կրկին Գայի պողոտան եմ ցույց տալի։ Տեսեք, սառույցի մեջ է, բայց համաձայն զեկույցի, Նույն մի կես ժամ է տևել, այսպես ասեմ, այդ պրոցեսը, պարոն քաղաքապետ։ Բայց սենց սառույցի մեջ է Գայի պողոտան։ Էնա չի պահում, սաղալով գնում է ու սենց է վթարներ առաջանում։ Սա սառույց է։ Նույն մի կես ժամ է տևել, այսպես ասեմ, այդ պրոցեսը, պարոն քաղաքապետ։